Բարլուր ջիգարներ։ Հերթական վիբրատորին եմ բերել։ Աշկերը չռած, դոզի տակ, թե ինչի տակ, չեմ անում, հաստատ ինչ-որ մի բանի տակ, կամ էլ ես իմ ում տակ։ Ինչա գզում, եկելա մեզ փաստաթղթերի ցավացադրում, լեսոլու խոլուխվիչին նայեք։ Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Այսօր հրապարակելու եմ փաստաթուղթ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում գտնվող փաստաթուղթ, որ ձեր մոտից վերջնականապես ցրվեն բոլոր կասկածները 300,000 ադրբեջանցիների բնակեցման ծրագրի հետ կապված։ Հասկանաք, որ ադրբեջանական կողմը սպասում է ընդամենը հունիսի 7-ի ընտրություններին, դրա համար ենք ասում այս ընտրությունները լինել չլինելու ընտրություն են։ 300,000 ադրբեջանցիների ծրագիրը ոչ միայն մեկնարկել է, այլ նաև հասել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ես ձեզ ներկայացնում եմ այդ խորհրդում գտնվող փաստաթղթի օրինակը, ինչպես նաև տրամադրում եմ QR կոդը, որով կարող եք ինքներդ ստուգել այս իմ խոսքերի հավաստիությունը։ Մինչ այդ դիտենք մի փոքրիկ հոլովակ, թե ինչ էր ասում Փաշինյանը 2018-ին ու հետո ինչ եղավ։ Հիշողություններս թարմացնենք, հետո ներկայացնեմ 300,000 ադրբեջանցիները ինչ են անելու Հայաստանում։ Ըստ այդ փաստաթղթի։ Փողեր են ծախսում, լրատվամիջոցներ են առնում, ֆեյքեր են վարձում, վարձու պրոֆիլներ են բացում, որ հայտարարեն, թե Փաշինյանի կառավարությունը, թե Փաշինյանը եկել է հողեր հանձնելու։ Դուք պատկերացնում եք։ Սա ձեզ փաստաթուղթը իր QR կոդով։ Ժողովուրդ ջան, 300,000 ադրբեջանցիների բնակեցումը ուղղակի հենց այնպես չի, չեն գալու ուղղակի ապրեն։ Իրենք գրել են հստակ, որ մասնակցություն պետք է ունենան օրենսդիր, գործադիր, դատական համակարգերում, ունենան ուժային կառույցներում ներգրավվածություն։ Հասկանում եք, չէ՞ այդ ամենը ինչի համար է։ Չեմ կարծում, որ ձեզ բացատրելու կարիք կա, թե եթե իրենք եղան այդ բոլոր մարմիններում, ինչ է կատարվելու Հայաստանում։ Ժողովուրդ ջան, այս ընտրությունները լինել չլինելու մասին է։ Գնացեք ընտրությունների հունիսի 7-ին։ Որ դու տգետ ես, ու ես հների կառավարման ժամանակ եղել ես խլինք ու շռան, դա երևում է ռոժիցդ։ Լսի այդ տգետ, այ օչխար, խես ժողորդիս խապում, կարաս մի հատ ասես, դու ով ես վապշե, քեզ այն ինչ ես ներկայացնում, այ խլինք, որ ժողորդիս խապես, ՄԱԿ-ի անվտանգության սեղանին եղել այդ փաստաթուղթը վաղուց, տավար, վաղուց, քարորյա պատերազմը եթե հիշում ես, եթե եղել ես, եթե պաշտպանել ես երկիրդ, տեղյակ կլնեիր դրանից հետո ինչ ա եղել։ Հիշեցման կարգով, լսի օլուխվիչ, ուշադիր լսի։ Այսինքն ինքը ինչ է, ես չեմ հասկանում, ինքը ինչ է ուզում։ Ուզում է, որ մենք ասենք, չէ, ոչ մի ադրբեջանցի չպետք է լինի ընդհանրապես Ղարաբաղի տարածքում, դա ուզում որ մենք ասենք։ Մենք երբեք այդպիսի մոտեցում չենք ունեցել։ Լսար այդ չմո։ Ու քո նման պիտուղ գամբուրսկիները մտնել են քաղաքականություն։ Լսեք, եթե ձեզ թվում է, որ դուք իմ ժողովրդին կարաք խաբեք, fuck you, հասկացար։ Ձեր նմաններին կզծրած եմ պահելու ես համացանցում։ Ձեր նման պիտուղ գամբուրսկիներին ես ծխելու եմ համացանցում։ Հələ մի հատ էլ փորձի խափի ժողովրդիս։ Հələ սրանց նայ, հələ քոնտիներին նայ, բոզի տղերքին նայ։ Ու դու քեզ տղամարդ ես համարում, այ հայվան։ Եկել ես ժողովրդիս խափում ես, բլթացնում ես, ստում ես, այ վիժվածք։ Մենակ իմ կարծիքով, մենակ վիժվածք բոզի տղեն կգա այս sense բաներ կանի։ Հասկացար։ Շկար ռեզինկա անգրագետ ու տագետ եկե բերեք կծրել են ջաններից։ Սիկտեր եղեք։ Ոչխարներ։ Այսքան տղամարդկություն չկա ձեր մեջ, այսքան, որ հենեք ազնիվ պայքար տանեք։ Այ վիժվածք փչացածներ, այ շինվածներ։ Հասկացար ոչխար օղլի։ Չհասկացար կարամ պուբլիշնի բացատրեմ։ Այդ փաստաթուղթը վերաբերվել է Արցախին։ Արցախին, այ ոչխար օղլի։ Որովհետև ուրիշ հնար չեն ունեցել։ Իրանք Արցախը լցնելու էին ադրբեջանցիներով։ Հայերի կողքը պետք է ապրեին ադրբեջանցիները։ Դրա համար էլ Նիկոլը չստորագրեց, երբ որ Շուշին մեր ձեռն էր, որովհետև նման պայմաններում պետք է ստորագրեր այդ փաստաթուղթը։ Քո նման ոչխարները եկել են քաղաքականությունից են խոսում։ Քո նման ոչխարները գալիս են այստեղ դիվանագիտությունից փաստաթղթերից են խոսում։ Այ ոչխար։ Նիկոլը ասացնել դրել ես որ ինչ։ Բայց ճիշտ է ասում։ Բայց ճիշտ է ասում, պապաներդ վաղուց էին տվել, վաղուց էին որոշել, որ ի վերջո պետք է հանձնեն։ Դրա համար էլ վստահ ասում էին, որ Նիկոլը հանձնելու է։
Որովհետև իրանք ամեն ինչ պլանավորել էին արդեն։ Մոռացել Արցախի դպրոցը, որ Սերժիկը հանձնեց, 60-ն արեց, թաթար ռուբոն էլ կողքը կանգնած, որ այս դպրոցը միայն հայերի համար չի, այլ նաև ադրբեջանցիների համար է։ Ու քո նման խլինքոտ է եկել դիվանագիտությունից ա խոսում։ Սամը ոնց որ դու ես անգրագետ տագետ։ Անենց էլ քո լակոտներն են անգրագետ ու տագետ, անգամ հայեր են չգիտեն։ Խաչա կինդ ասում էր, որ ամեն ինչ արել են, որ տղերքս այնքան իմ զավակները ավելի խելացի լինեն, քան իրանց սեփական հերը։ Այտենց էլ թիմդ ես հավաքի, ինչքան օլուղ էշ կա, հավաքել ես թիմդ։ Վարդևանյան ես, ինչ ես։ Էս ինչ ես ասում։ Ոչ իրավաբանական ես ավարտել, թե խոզաբուծակա։ Ինձ հետաքրքիր է։ Հələ մի հատ լսի քեզ ինչ ես ասում։ Լավ, ենթադրենք ձեր ասածը ճիշտ է, դուք բացարձակ հաղթանակով գալիս եք իշխանության եւ այդ օրակարգը կա Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ։ Ո՞նց եք կանխում այդ օրակարգը։ Ինչ եք Շատ անում։ պարզ, առաջինը, որ Հայաստանի Հանրապետությունում անշարժ գույք, լինի դա բնակարան, լինի դա հող, լինի դա հողամասի վրա կառուցման իրավունք բազմաբնակարան շենքի, բոլորը արգելվելու են ազգությամբ ադրբեջանցիների համար։ Այսինքն աշխարհով մեկ ուզում ես Հայաստանին հայտարարես ֆաշիստ, շովինիստ, հա? Էս ինչքան հերո ես թռե միջազգային օրենքից Վարդևանյան։ Էս ինչ կուտ ես բերում ժողովրդին։ Դու ո՞նց ես պատկերացնում այդ օրենքը։ Ասեիր բոլոր այլ ազգիների համար արգելվում է, կհասկանայի։ Պետությունը նման որոշում կայացրի, իրավունք ունի, դա իր պետությունն է։ Բայց մենակ ադրբեջանցիների համար լուրջ ես ասում։ Լուրջ ես ասում։ Ու քո նման իրավաբանը Վայ, աստված իմ, արա այս սովեք դուք, ամենա վիրավորականը գիտես որն է Վարդևանյան, որ դու քո չկայացած, չեղած հալովդ, եկել ես այս ժողովրդին էշուտեղ ես դնում, դու արդեն չգիտես որ թիմ մտնես, դու արդեն չգիտես որտեղ ոնց քեզ քո գիտելիքները ծակ վաճառես, բայց հելն էլ այսենց համատարած հայտարարություն անել, որ ադրբեջանցիների համար սենց բանա, սենց մի հատ օրենք ենք ընդունելու, ու հաշվի չառնել միջազգային օրենքները, ազգերի լիգայի օրենքները, հա? Ասենք, յախ կարա, մի հատ հետ տալս եկավ, լուրջ եմ ասում, արա ասում եմ, այ մի գրամ տղամարդկություն չկա մեջներդ, մի գրամ, լուբոյ կնիկ, ձեզնից տղամարդ է, ասենք, այդ նույն ադրբեջանցիները, կարան գանց թե վարձով, բազմանան, շինեն, հետո ռեֆերենդում անեն, ոնց որ են շեֆերդ են ասում, են անգրագետները, ու Հայաստանը դարձնեն Ադրբեջան, դրա համար պարտադիր չի հող գնեն, գույք գնեն, կարան վարձով էլ շինեն, այս շինվածներ, թու բլյաց, մի հատ այդ շեֆի տասա, իրա հարսանի կնունդ ծնունդ, այդ խեր ադրբեջանցու ռեստորանում անում, հա? Արա, դուք սա աշխարհով մեկ տրճիկ եք տալի ադրբեջանցիների հետ, վայս ախպերությունը, եկել եք ստեր ժողովրդից պատանդ եք պահում, թե բա Թուրքիի հետ ադրբեջանցու հետ պետք է արիշվերիշ չունենաք, լուրջ եք ասում, արա էլ եք սիկտիր եղեք, ծրաններ, սրանց նայեք, եկեք լսեք իմ կարծիքը ձեր մասին, եկեք լսեք, թե ձեր մասին ինչ եմ մտածում, ես գտնում եմ, որ ձեր նմանները ընդհանրապես պետք է մի հատ արաբական են պարանջաններից առնեն ու նոր մանգան մեր երկրում։ Այսքան սուտ, այսքան վիժվածքություն, որ դուք բերում կապում եք այս ժողովրդի ջանին, գոյություն չունի։ Եկեք լսեք իմ կարծիքը ձեր մասին։ Տղերք։